պաշտպանության դիրքերում։ Պիտի նաև իմանաք, որ մենք շատ ակտիվ աշխատանք ենք իրականացնում միջազգային բոլոր հնարավոր գործընկերների հետ։ Իհարկե, մեր խնդիրն է նաև, որպես միջազգային հանրության պատասխանատու անդամ, մենք ականջալուր ենք և ընդունում ենք և համաձայն ենք բոլոր այն կոչերին և ընդգծումներին, որ հարցերը պետք է լուծել դիվանագիտական խաղաղ ճանապարով, բայց ինչպես տեսնում ենք նաև, որ Ադրբեջանը շարունակաբար դիմում է ագրեսիվ գործողությունների և այս իրավիճակում մենք միջազգային գործընկերներին հետևականորեն առաջարկում ենք հետևյալ բանաձևը և կարծում ենք, որ լուծում կարող է լինել Հայաստան-Ադրբեջան սահմանին միջազգային դիտորդական առաքելության տեղակայումը, կլինի դա ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի, ԵԱՀԿ-ի, թե որևէ այլ միջազգային կազմակերպության։ Ամեն դեպքում ես ուզում եմ ընդգծել նաև կառավարության նիստում, որ այս ամենի նպատակներից մեկը Հայաստանին բնականոն կյանքի ցիկլից դուրս բերելն է։ Իհարկե հասկանալի է, որ նման պայմաններում կյանքը բնականոն համարել չի կարելի, հասկանալի է, որ բոլորը սկսած կառավարության անդամներից վերջացրած շարունակած ամբողջ հանրությամբ լարվածությամբ անընդհատ սպասում են լուրերի և ամեն մի լուր, ամեն մի այդպիսի հազանգ բոլորին շեղում է իրենց կյանքի բնականոն ցիկլից, աշխատանքի բնականոն ցիկլից և սա հասկանալի է, այլ կերպ լինել չի էլ կարող, բայց ես ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել հետևյալ հանգամանքի վրա, որ այո այդ դառնությամբ, այդ կսկիցով մեզնից յուրաքանչյուրը պետք է կենտրոնացած, գերկենտրոնացած լինի իր ամենօրյա աշխատանքի վրա, որովհետև դա չափազանց կարևոր է։ Մեր պաշտպանունակության համար երկրի զարգացումը ընդհանուր առմամբ տնտեսության բնականոն աշխատանքը, համակարգերի բնականոն աշխատանքը չափազանց կարևոր է և անկյունաքարային նշանակություն ունի և ինչքան էլ դառն է, ես այդ կոչով և խնդրանքով, հորդորով պիտի դիմեմ բոլորին, որպեսզի մենք այս հանգամանքի մասին չմոռանանք։ Ամեն դեպքում, իհարկե, մեր ուժային կառույցները, հատուկ ծառայությունները, անվտանգության խորհուրդը անընդհատ աշխատում են այս թեմայի վրա, մեր դիվանագիտական ծառայությունը, և մենք պետք է շարունակենք մեր քաղաքական ասելիքը բարձրաձայնելու, ձևակերպելու և նաև մեր առաջարկած օրակարգը իրագործելու ուղղությամբ, և մենք պետք է հստակ արձանագրենք, որ մեր ռազմավարական մոտեցումն է և դուք պիտի դրա մասին, այսինքն դա կարևոր է, հանրությունը պիտի իմանա, որ մեր ռազմավարական մոտեցումն է, որ մենք մեր անկախությունը, ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը պետք է հետևականորեն և սկզբունքայնորեն պաշտպանենք և պիտի նաև արձանագրեմ, որ ինձ համար ակնհայտ է, որ մենք երեք հիմնական ռազմավարական ուղություններով պետք է շարժվենք։ Իհարկե երեք ուղությունները չեմ բացառում մյուսները, բայց երեք ուղություն ես ուզում եմ շեշտել։ Առաջինը մենք պետք է բոլոր ջանքերը գործադրենք Հայաստանի շուրջ տևական խաղաղություն և կայունություն հաստատելու ուղությամբ։ Երկրորդը, մենք հետևականորեն պետք է շարունակենք կրթության ոլորտում մեր բարեփոխումները և կրթության ոլորտում մեզ պետք են էական խոշոր պետական ներդրումներ և հաջորդը Հայաստանի զինված ուժերի բանակի հետևական բարեփոխումները։
այս երեք օրակարգային առաջնահերթությունները պիտի դառնան այն լոկոմոտիվը, որով մենք պետք է առաջնորդենք մեր երկիրը այս թույլ տվեք ասել համաշխարհային փոթորիկի մեջ, որովհետև ցավոք սրտի մենք ապրում ենք մի ժամանակներում, երբ որ տեսնում եք, թե ինչ է կատարվում աշխարհում։ Ես ուզում եմ հստակ արձանագրել, չնայած դրա մասին խոսելենք, թե ինչ է կատարվում այսօր աշխարհում։ Դետալների մասին, իհարկե, լուրերով բոլորս գիտենք, լուրերով աշխատանքային տեղեկատվությամբ, բայց տեղի ունենում հետևյալը, և ես չափազանցություն չեմ համարի այն, ինչ հիմա կասեմ։ Ըստ էության, աշխարհակարգը կամ եթե ժողովրդական լեզվով ասենք, աշխարհը բոլորիս աչքի առաջ փլուզվում է։ Սրանում ոչ մի չափազանցություն չկա։ Եվ մենք պետք է աշխատենք այս իրողության արձանագրմամբ։ Մենք պետք է այնպես անենք, այսօր ըստ էության ես կասեմ, որ գոնե եվրասիական տարածաշրջանում չկա մի երկիր և պետություն, որ այս ցնցումից հարվածի իր բաժինը չի ստանալու։ Եվ մենք այս փլուզման գործընթացի մեջ պետք է լինենք կրկնակի ճկուն, կրկնակի ինտելեկտուալ, կրկնակի դիմադրողական, որպեսզի կարողանանք մեր երկիրը, ինչպես նախկինում ասել եմ, այս փոթորկված օվկիանոսի միջով անցկացնելով հասցնենք խաղաղ նավահանգիստ։ Սրա համար մեզ պետք է հատուկ կամք, հատուկ իմաստնություն, հատուկ աշխատասիրություն, հատուկ հետևողականություն, և մենք այնուամենայնիվ պետք է նորից անդրադառնանք մտածողության այն բանաձևերին, որոնցով առաջնորդվել ենք, ես նկատի ունենք որպես պետություն և որպես ժողովուրդ, և մենք պետք է վերստուգենք այդ բանաձևերը և համոզվենք դրանց կենսունակության մեջ, եթե չհամոզվենք կենսունակության մեջ, ուրեմն պետք է այդ բանաձևերում անել որոշակի սրբագրումներ մեր երկրի կենսունակությունը, դիմադրողականությունը և հարատևությունը ապահովելու համար։ Այսքանը որպես նախաբան, եթե դիտարկումներ կան,